Ադրբեջանում նոր ռազմական սկանդալը բացահայտում է այդ երկրի բանակի ներսում բարձրաստիճան զինվորականների թշնամանքը իրար նկատմամբ։ Ամեն ինչ սկսվել է ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող Արցախի Քարվաճառում ականի պայթյունից։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հաստատել է, որ այդ պայթյունից ծանր վիրավորվել է Քարվաճառում նորահայտ ադրբեջանական զորամասերից մեկի հրամանատարը։ Գնդապետ Վուգար Իսպենդիարովը ինձ հասած տեղեկություններով կորցրել է ոտքը, մյուս ոտքը կորցնելու վտանգ կա։ Բայց ադրբեջանցիները սոց ցանցերում գրում ու քննարկում են, որ ականի վրա իրականում պայթել են մի քանի բարձրաստիճան զինվորականներ և ադրբեջանի պաշտպանության նախարարությունը փորձում է գաղտնի պահել դա։ Սկանդալը ջրի երես է դուրս եկել, երբ ռազմական թեմաներով գրող ադրբեջանցի մի բլոգերի մեկ ամսով կալանավորել են, որովհետև նա հայտնել է, որ նույն ականի վրա պայթողների մեջ եղել է ավելի բարձրաստիճան զինվորական՝ ադրբեջանի ցամաքային զորքերի հրամանատար գեներալ գնդապետ Անվար Աֆանդիևը։ Շահմուրադով Թոֆիկ Շահմուրազ օղլուին մեղադրանքի առաջադրվել ինտերնետ տեղեկատվական ռեսուրսում արգելված տեղեկություն տարածելու հոդվածով։ Ոստիկանությունն հրավիրվել նաև մի քանի կայքերի խմբագիրներ, սովորական քաղաքացիներ, որոնք տարածել էին այս լուրը, բայց այստեղ ամենաուշագրավն այն է, որ կալանավորված բլոգերի Թոֆիկ Շահմուրադովի հովանավորը եւ տեղեկատվության աղբյուրը ադրբեջանի բանակի գլխավոր շտաբի պետ Քարիմ Վելիևն է։ Եվ Վելիևը գրեթե թշնամական հարաբերություններ ունի Անվար Աֆանդիևի հետ, որը ըստ լուրերի պայթել է ականի վրա։ Գեներալ մայոր Հաշիմով Պոլատ Ընդ որում գլխավոր շտաբի պետ Վելիևի դեմ եւս Ադրբեջանում կա տեղեկատվական արշավ, որոշ ռազմական փորձագետներ նրան անուղագի մեղադրում են հետմահու ադրբեջանի ազգային հերոս հրճակված Պոլատ Հաշիմովի մահվան մեջ։ Պարզել են, որ մահից 5 րոպե առաջ Վելիևը զանգել է Հաշիմովին։ Հաշիմովը սպանվել է Տավուշի ուղությամբ 2020-ի հուլիսյան մարտերում։ Անի Ավետյան, ժամը լրատվական։